շանթեր ուստանկերությունը և վիտամինը կումբը ներկայացնում են։ Ողջունում եմ մեր հանդիսատեսին, շնորհակալ ենք, որ եկաք։ Ողջունում եմ հեռուստադիտողին, որտեղ միանգամից պետք է անցնեմ մեր հյուրերին։ Մեր շատ սիրված հյուրերին, ովքեր այսօր մեզ մոտ են, բոլորիդ երկար սպասում ենք։ Ես սկսենք ձեզանից, որտեղ օրն է սկսում ձեզանից։ Այսինքն առավոտը Շանթի եթերում հաղորդման հաղորդավարուհիներ՝ Մերի, Անոշ և Տաթևի։ Ես լուրջ եմ ասում, ամեն առավոտ ես ձեր հաղորդումով եմ արթնանում, ձեր խորհուրդներով, բանով, բայց այդ մի կողմ։ Ամենակարևորը ես ուրախանում եմ նրանով, որ դուք նստած փող եք աշխատում։ Արդեն այդ ողջունելու է երեք գեղեցիկ աղջիկ։ Հիմիջայլոց երեքիդ էլ ասեմ, մենք ավանդույթ ունենք մեր հաղորդման մեջ, առաջի անգամ եք մեզ մոտ։ Հեսա թղթերը կբերեն, խնդրում եմ համարը և երբեք ազատ գրեք։ Լավ, ծափարում ենք։ Առավոտը շատ եթերում։ Շատ սիրված և ճանաչված երգչուհի Նանան է մեզ մոտ։ Ով էր Նանան։ Ծափարում ենք ևս մեկ անգամ Նանային։ Միկրոֆոնը խնդրեմ տվեք Նանային։ Ողջույն։ Ողջույն։ Նանա ջան, համալիր ես, համալիրում համերգ ես պատրաստում ունենալ։ Այո, սեպտեմբերի 17-ին և 18-ին, երկու մարզահամալիր։ Մարզամերգային համալիր, ներսում։ Մեծ ու ներսում։ Ուզում ես քո պատվին դրսում էլ կարող ենք։ Էդ հետո, հետո։ Ոնց ուզես։ Նանա ջան, ինձ ասա, դժվար էր, որտեվ ասենք կան մարդիկ, ովքեր ամեն օր էկրաններին են, բայց համալիր ամեն դեպքում, ասենք, ոնց են ասում… Իվիճակի չեն լցնել։ Իվիճակի չեն, ռիսկ չեն անում, տոմսատան։ Դե քանի որ ես շատ քիչ եմ Հայաստանում լինում, փորձեցի իմ երկրպագուներին մատուցել երկու օր, որտեվ սա իմ առաջի մենահամերգն է Երևանում։ Երկու օր։ Երկու օր։ Իսկ որտեղ ես լինում հիմնականում, որ Երևանում չես լինում։ Բանակը շատ մեծ է։ Ես գիտեմ, ես գիտեմ։ Դու ես չէ իմ երկրպագունից։ Իմիջա, ես գիտեմ, որ դու շատ-շատ տղաների կուրք ես համարվում։ Բայց ոչ միայն տղաների, նաև աղջիկների, նաև տատի, պապիների։ Ա, տես։ Լավ, բոլորի կուրքն ես համարվում, չգիտեմ կոնկրետ որ ռազմերի կուրք, բայց… Իմ ռազմերը շատ մեծ են։ Կարող ես մանրապճեղ եմ։ Նանա ջան, ես հույսով եմ, որ ամեն ինչ լավ կանցնի ու գիտեմ, որ երկրպագունները ինչ սպասում են, դուք արդեն ասես, ծափարում ենք Նանային։ Կա չէ տենց մակարդակ, որ հասնում ես արդեն ներկայացնելն էլ անիմաստ։ Այդ դուք այդտեղ եք հիմա գտնվում, ամենահայտնի շոու բիզնեսի ընտանիքը երևի մեզ մոտ, Սիլվա Հակոբյան և Հակոբ Հակոբյան։ Ողջույն։ Ողջույն, ողջույն։ Սիլուկ, դու էլ համերգուն ես, գիտեմ, և երբ։ Հոկտեմբերի 16-ին մարզամերկային համալիրում։ Հոկտեմբերի, այսինքն դու կոնկուրենտ չեք, ոնց ասկացա։ Չէ, չէ։ Չէ, ի՞նչ կոնկուրենտ գարջան։ Լավ։ Ինչ որ բան ուզում ես ասես, ինֆորմացիա միգուցե այդ համերգի մասին, որտեվ տես ես էլ քեզնից կլսեմ առաջ անգամ։ Եկեք էլի։ Չէ, ես հուսով եմ, որ իմ երկրպագուները հանդիսատեսը կլինի այդ օրը ինձ հետ միասին, և համերգը հենց խորագիր է այդպես է, որ երգենք միասին ու կարծում եմ, որ ինձ հետ միասին կերգեն։ Դու մենակը ոնց որ տենց հավերժում ես, ամ ինչ։ Ու կլինեն հայտնի հիթեր, նաև նոր երգեր։ Սիլու, դու ունիկալ երգչու ես, որովհետև ես ինչ հիշում եմ Սիլվա Հակոբյան անունը, ամեն երգ եղել է խիտ
այդ լուրջը մասում, ամեն երկը գտել եմ մեզ տարածում։ Կասկածում եք։ Ծափարում եք, իրոք ծափարում եք, և եկեք չմորանանք, որ շատ մեծ լումա ունի դրա մեջ Սիլվա Հակոբյանի հայրը, Հակոբը, չէ, պրոդյուսերը, այսպես էլ ասենք, բացը, հիմա հարց տամ ներողություն, սենց որ ես պրոդյուսերական թափը սենց շատ անում ա ձեր մոտ, սենց գինալով, հեշ չի եղել, որ ասենք մի օր Բիոնսեն զանգի, ու ասի կներեք, սխալ եմ զանգել։ Ճիշտն ասած ես էի ուզում շարունակեի, որ ասի ես պատասխանել եմ իրան, որ սխալ ա զանգել, փաստորեն դուք մի օր Բիոնսեն զանգի, ասի պապ, համերգս երբա, ուրիշ բան էր պարզվի։ Դե ինչ իմանամ, մեկ էլ տեսա։ Ինչ իմանամ, ես էի Ամերիկա խմած, լավ։ Լավ, մենք էլ առաջից օգտվենք, նախ նաև շնորհավորենք ձեզ վիտամինի կապակցությամբ, շնորհակալություն, շատ ուրախ ենք դրա համար։ Դե համերգները ինձ թվում է բոլորը, ովքեր որ ցանկանում են անցկացնել, շատ գեղեցիկ, շատ սիրուն կանցկացնի, ինչպես ձեր հաղորդումը, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, իրոք շատ ուրախ ենք, որ դուք մեր հյուրն եք, մենք միջայլոց երկար ինչու չեմ զրուցում, դուք այն մարդիկ, որ այնքան բան է կարել, որ երկար կարելի է զրուցել, բայց մենք կանադառնանք այսօր ձեր թեման, եւս մեկ անգամ, դրա համար ուղղակի անցնենք առաջ, Մարիանա Հովանիսյան ձեր ծափարությունները։ Ավելի սենց, ողջույն երիտասարդ սերնդի, երգչուհիների սերնդի ներկայացուցիչ Մարիանա Հովանիսյանը, ես գիտեմ, որ տեսալով ա կես նկարահանել, վերջերս։ Այո, նկարահանել եմ, սեպտեմբերին եթերում կլինի։ Սեպտեմբերին եթերում, ինչի մասին է տեսալով ա կը։ Կա տենց կոնկրետ սյուժե։ Կոնկրետ սյուժե չեմ կարող համարել, որ կա, բայց բավականին հետաքրքիր անակնկալի լինելու տեսահոլովակի ընթացքում, ինչ չեմ ասի, փակակցերը չեմ սիրում բացել նախապես։ Բայց դու տեսել ես։ Ես չեմ տեսել, ես ինքս եմ կատարել։ Ասեմ, դու գիտես այդ ինչ ա, նենց չի, որ չգիտես, հիմա այն որ դերասանական չեմ ասի բան, բայց ոնց իմանամ, ես է իմանամ բան։ Չէ, չէ, ինձ ասել են, Գարիկ ջան։ Քեզ ասել են։ Լավ, ծափարում ենք Մարիանա Հովանիսյան, շնորհակալություն մեր հյուրերին, որ այստեղ են։